ոնց հասկացա, ոչ իրանք գիտեն ստեղ են, ոչ չէ։ Չենք կարա լրագրողների հետ բարձրանանք վերև։ Մենք ոչ մեկի ոչ վնաս ենք պատճառում, ոչ էլ ուզում ենք ինչ-որ մի հատ կոնֆլիկտային հարց ստեղծենք ոստիկանների հետ։ Մենք ուզում ենք բարձրանանք, ասում են ստեղ չեն, ես էլ ասում եմ ստեղ են։ Սարգսյան ջան, բարձրանանք, մենք, ես քու ցավն էլ տանեմ, մենք ձեզի հարգում ենք։ Չեք կարա, մինչև թույլ չտան, չեք Ով պիտի թույլ տա։ Ենթադրենք Բադալյան։ Դե հիմի բերեք, բարձրանանք վերև, Բադալյան։ Բադալյանին ասեն, այս ժողովուրդը պահանջում է։ Բադալյանը։ Բադալյանը։ Ո՞ւմն ասեմ։ Ինձ։ Դե ինձ չի ասում։ Ձեռով արած վերևից։ Դե մի հատ կարա՞ք զանգեք, տենեք թույլ է տալիս, թե չի։ Երբ որ թույլ կտա, ես կիմանամ։ Երբ որ թույլ կտա, ես կիմանամ։ Թույլ կտան կբարձրանանք վերև։ Այս պահին թույլ չեն տա։ Կապ եք հաստատում հետո որ բան, որ ինչ իմանամ թույլ տվեց, թե Դե դու ինչ չթույլ գիտես, ես ինչ եմ անում։ Դուք էլ տեղը որոշումներ եք Շատ բան կայացնում։ գիտեք, դուք կարաք ինչ-որ մի բանով օգտակար լինեք այսքան ժողովրդին։ Դե արդեն օգտակար ելել եմ, էլի հետներ հետ քայլել եկել եմ ստեղ։ Դե դի օգտակար լինել չէ, դի տանջվել է։ Ինչ-որ կրակում են քայլում են։ Բռնենք ինչ անենք, սաղով գոռանք։ Չէ, գիտես ինչ կա, նոր մեր տղեկը այսքան մարդ է որ կանգնած է, որ ասենք հեռուստատեսությունով ելույթ չի ունենում, այսինքն եթերով, իրանք ասում են որ մենք չենք կարող խոսենք, չի նշանակում ինչ որ բանի ընդունակ չենք։ Լիքը կարա վատ հետևանքներ ունեն այս ամեն ինչը։ Մեկը ասում է զիլս կբարձեմ, կբերեմ, կկանգնեմ, սամասվալ կանեմ ճամփի մեջտեղը, մեկը ասում է այս մեկը կանեմ։ Հիմա որ ամեն ինչը չհասնի դրան, խաղաղ եղանակով չեն կարող այս հարցին լուծում տանք։ Հիմա պարտադիր պետք է ամեն մեկը, գյուղացի մարդիկ են խոսքի, լիքը մարդիկ կան։ Զլերը բարձեն, այդքան սամասվալ անեն ճամփի մեջտեղը, ինքն էլ այդ ասի դե բռնեք տարեք ինձի։ Էդը ճիշտ չէ էլի։ Այնքան դիմում են գրել Սարգսյան ջան, էլ ասելու չի։ Տանեմ ախր, դուք էլ լավ գիտեք։ Սա տեղերն էլ Սա գրել որ են, մեր հետ եք, տենում եք։ դատախազությունից բռնեցած հակակոռուպցիոն, չգիտեմ, քննչական, դե պատասխան կարող է 20 տարի հետո տան, այս մարդիկ 20 տարի ինչ անեն։ Ինչի կառավարությունում կարան միանգամից 5 րոպեում հարց լուծեն, 5 միլիարդ պարգևավճար տան, այս խեղճ մարդկանց 10 օրից ավել ա նստեցրել են տները, չգիտեն ինչ անեն։ Ախր Ջորդան ասեն 10 օրից կնում պատասխանը, մի սպասեք, դիմում եք գրե, դիմումի ընթացքը տևում է 10 օր։ Որ մենք այդ հանգստուց 10 Ասել են 3 օր։ Ասել են 3 օր։ Չէ, էդի հիմա մենք ինչ իմանանք, որ ասել են 3 օր, ուրեմն 3 օրով բանը։ Էդի գրավոր դիմումն են ասել։ Էդի կառավարությունում են գրել դիմումը, էդի դրա պատասխանը։ Բա մնացածը։ Պրոստը սենց ամեն բանը ավելի է թեժանում, էլի, այս որ սենց ոչ մի պատասխան չեն տալի, մարդկանց մեջ այս ամեն ինչը ավելի է թեժանում։ Ամեն մեկը սկսում է մի արտահայտություն անել, որը որ է դրա պատասխանը միանշանակ մենակ պետք է բռնեք տանեք, ուրիշ ոչ մի բան։ Այս մուտքով համ պարեկային Պասպորտ սեղան չի։ Համ պարեկային ծառայություն կա, համ անձնագրային բաժին կա։ Մենակ քննչականը չի։ Հիմա դուք այս պահին խոչընդոտում եք իրանց բնականոն աշխատանքը։ Հիմա ես որպես ոստիկանության ոստիկան ջան։ Ինչ են խանգարում եք մուտքը, մի քիչ դժվար է։ կանգնել, արեք այս կողմ կանգնեք, կբացվի։ Դե հիմա դուք էլ ուզում եք ներս մտնեք, մինչև թույլտվություն չլինի, ներս չեք մտնելու։ Հիմա բարի ելեք, նորից գնացեք, արդեն իմացանք, ես կպատասխանեմ։ Թույլտվությունը ո՞րն է, ցավոտ կանեմ։ Քննչական ենք ուզում բարձրանան, խոսքը երկու հոգի բարձրանան, դենան ինչ պատասխան, դրա թույլտվությունը ո՞րն է։ Հարց ունենք քննիչի հետ։ Ախր հիմա լյուբոյ մարդ սովորական քաղաքացի պետք է գա թույլտվություն հարցնի, կա քննչական բարձրանալու Իրանք համար։ անցագրային Բայց ունեն։ մարդը բարձրանում, մեկին հարցրեք, թե քննչական է բարձրանում։ Եթե բարձրանում են, իրանք անցագրային ունեն։ Թույլ են տալի, մտնում են, չէ, սպասում են մինչև թույլ են տալի։ Մնացածն էլ անձնագրային են եթում կամ պարեկային ծառայություն են եթում։ Հիմա դուք դրել եք, որոշում եք, թե ով ուր է եթում։ Դուք ուզում եք ելնել քննչական, ձեզ թույլ չեն տալի։ Ես էլ կանգնել եմ ստեղ, որ թույլ չեն տալի։ Հորդորում եմ, գնացեք նորից ձեր հետ, ձեր տեղը։ Ձեզ պատասխան կտան, ոնց որ գրավոր։ Չեն տալու պատասխան։ Սարգսյան ջան, չեն տալու, չեն տալու, չեմ հավատում։ Ես այս պետությանը Հիմա դուք տենց եք ասում, ոնց որ ավելի բորբոք եք այս սաղից։ Հիմա մենք եթե մենք մեր մեջ պայմանավորվանք, որ ինչ որ մի բան անենք, այնպես կանենք, որ զավոդը չենք գա, այնտեղ չենք հավաքվի, ուրիշ ձև կլուծենք այս հարցը։ Դրա համար ուզում ենք խաղաղ ճանապարհով, Սարգսյան ջան, չենք ուզում անօրինակ։ Բողոքի ակցիա է, որը որ նշանակում որ մեր խոսքը հաշվի առնեն։ Պատժվելու ենք, հարց չկա։ Եթե ես գիտեմ իմ երեխան սոված պետք է մնա, ոչ մեկ որ պատասխան, բոլորից կանգնացրել են նստել։ Բախի մի հատ չեք գնում, անօրինական մեզի հանել են զավոդից։ Հիմա ձեզի դիմում ենք, արաք մի բան օգտակար լինեք։ Անօրինական են հան։ Պարոն Սարգսյան, մեզի անօրինական հանել են զավոդից։ Կարաք մի հատ բան անեք, եթանք զավոդ մեր աշխատանքին։ Հունով աշխատենք։ Անօրինական են հանել։ Կարամ անունն էլ ասեմ ով է հանել։